Զմերպապ, տոնական նվերներ ու ուրախ տրամադրություն։ 30-ամյա ավանդույթն անփոփոխ է։ Ժպիտներն ու ուրախությունը փոքրիկներին կրկին Տաշիր բարեգործական հիմնադրամն ապահովում է։ Ձմերպապն ու էլֆիկները անակնկալ մատուցեցին նախ Տաշիր քաղաքի փոքրիկներին։ Ազգային բարերար մեր ձևով շարժման առաջնորդ Սամվել Կարապետյանը նույնիսկ անազատության մեջ շարունակում է հոգալ հայ մանուկների մասին։ Պարտեզում էլ են նույն ձև Կարապետյանների կողմից թոռնիկներիս տվել են նվերներ, թող գալիք տարին լավ լինի, ինքն էլ թող դուրս գա, գա որ մեզ թիկունք կանգնի։ Շնորհավոր նոր տարի։ Նույնը Սուրբ Ծնունդ, նույնը ցանկանում եմ Կարապետյան ընտանիքներին։ Փոքրիկները խանդավառ են, ծնողները շոյված։ Ամանորի նախաշեմին հարյուրավոր երեխաներ ստացան ավանդական տոնական նվերների փաթեթներ, նաև Վանաձորում։ Իմ անունը Նարե է։ Նանեն ուրախացավ, հաճելի էր շատ։ Թող շարունակական լինի։ Դու ուրախացա՞ր։ Այո։ Երեխաները, ինչպես և մենք, շատ շոյված ենք։ Մենք հարգում ենք, միշտ էլ սիրել ենք իրան։ Հաջորդ կանգառը կլինի Ստեփանավանը։ 3 տասնամյակի պատմություն ունեցող նախաձեռնությունն իրականացվում է այն համոզմամբ, որ ուժեղ Հայաստանի հիմքը երեխաներն են և նրանց նկատմամբ ուշադրությունն ու հոգատարությունը ներդրում է երկրի ապագայի մեջ։ Հիմնադրամը ստեղծման օրվանից մինչև այսօր ամեն տարի էլ անակնկալ նվերներ է մատուցել Հայաստանի բոլոր մարզերի գրեթե բոլոր այն հաստատություններին, որոնք կապ ունեն երեխաների հետ։ Այս ավանդությունը նոր չի սկսված, երկար ճանապարհ անցած և այնքան է հիմնավորվել դպրոցներում, որ երեխաները սպասում են մեծ շուկով։ Անընդհատ ստանում օձուններ, արդեն ավանդույթ դարձած է։ Տաշիր բարեգործական հիմնադրամը հատկացրել է ամանորյա նվերներ բոլոր այն հիմնարկներին, ովքեր ինչ-որ կապ ունեն մանուկների գեղագիտական դաստիարակության, կրթության հետ։